Հարգելի խորհրդարան, սիրելի հայրենակիցներ, այո, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստան աշխարհը թևակոխում է փոփոխությունների, և ես շատ կցանկանայի նաև, որ հոգևոր վերածվումների ժամանակաշրջան, որովհետև եթե փոփոխությունները չեն վերածվում բարեփոխումների, այլ մնում են զուտ փոփոխություններ, դրանք էական և որևէ արդյունք չեն կարող տալ։ Մեր նպատակը ոչ թե փոփոխություններն են, մեր նպատակը բարեփոխումներն են, բարեփոխումներն են նախ եւ առաջ, այո, հոգևոր արժեքային դաշտում։ Եվ այս առումով եւս մեկ անգամ պետք է հաստատենք, որ Հայաստանի Հանրապետությունում հասարակական քաղաքական օրակարգի կարևորագույն հարցերն են մնում նաեւ անվտանգության հիմնահարցերը։ Հայոց ժողովրդ Հանրապետությունում մեկնարկել է սահմանական բարեփոխումների գործընթացը։ Եվ Հայոց ժողովրդ Հանրապետության պարլամենտի ղեկավարը հայտարարեց, որ այդ բարեփոխումներով այլևս Հայոց ժողովրդ Հանրապետությունը կոչվելու է Արցախի Հանրապետություն, ինչը մեծ իրարանցում, ես կասեի, հիստերի առաջացրեց թուրքական երկրորդ հանրապետությունում, Ադրբեջանում։ Այդ իմաստով պետք է ևս մեկ անգամ խնդրեմ թուրքական երկրորդ հանրապետության իմ գործընկերներին ընթերցել խորենացի, ընթերցել շիրակացի, եթե շատ են ատում հայերին և վախենում են կարդալ խորենացի կամ շիրակացի, կարող են ընթերցել Պլինիոս ավագ, Ստրաբոն, Դիոն Կասիուս, և կտեսնեն, որ Արցախի Հանրապետությունը դեռևս այն ժամանակաշրջան, որպես Հայոց 15-րդ նահանգներից մեկը, Հայաստան աշխարհի անբաժանելի մասն էր։ Այդպես էլ լինելու է ապագայում։ Նրանք այնքան են հիստերիայի մեջ ընկել, որ որ երրորդ անգամ կոչ են անում պատերազմական գործողությունների վերագրավել Շուշին և այնտեղ դնել ադրբեջանական դրոշ։ Մենք դրոշի դնելուն դեմ չենք, բայց մի պայմանով։ Ճանաչեք Արցախի Հանրապետությունը, բացեք դեսպանատուն, և ձեր դեսպանատան ներսում ինչ կան ուզում եք, ձեր դրոշը երկրպագեք, մի հատ էլ պաչեք։ Սա է միակ ճանապարհը Արցախի տարածքում ունենալ ադրբեջանական դրոշ։ Հաջորդը, հարգելի բարեկամներ, այս գործընթացները ևս մեկ անգամ ցույց են տալիս, որ ազգ-բանակ գաղափարը Հայաստանի անվտանգության խնդիրների առաջնային լինելը, հոգևոր մշակութային խնդիրների վերածնունդը, դրանց լուծումը առաջնային հարց են։ Եվ այո, եթե ժողովուրդը վերածնված չէ և չի ապրում հոգևոր ազգային արժեքներով, որևէ խնդիր մենք չենք կարող լուծել։ Մեզ նախ և առաջ պետք է հաղթանակներ բարոյական դաշտում, որպեսզի մենք կարողանանք նաև հաղթենք նյութական և այլ դաշտերում։ Առանց բարոյական հաղթանակի, առանց հոգևոր հաղթանակի մենք չենք կարող որևէ հաղթանակներ արձանագրենք։ Եվ դրա համար ևս մեկ անգամ ասում եմ, եթե որոշ մարդկանց պետք են ուժեղ ցնցումներ, մեզ պետք է ուժեղ Հայաստան, ուժեղ և մտքով, և բազքով, և սրտով։ Շնորհակալ եմ ուշադրության համար։